Mes hamar amena haratap yev amena karevor yev amena tsaner hartsa hetevalna te inchu menk espesi anhajoghutyun unetsank 2020 tvakanin yev dravar kan tarber batsatrutyunner karogh en linel mtatsum enk che khakhakan razmakan ashkhar khakhakan tntesakan Baroya khakhakan yevalan yev esor chanapara galis cha e zed banakavar beroch chanapara asnelis espesi mi mit kantsav matkovs tarnak tokh chtvats zhevurt uaki yes kisvumem zes et khosumem sens mit tsakets Ասում իս գուցե Աստված երեսա թեքել մեզանից այնպես ինչպես գրված է 12-րդ Սաղմոսում որտեղ ասում է ինչև երբ Տեր պիտի մոռանաս մեզ իսպար ինչև երբ պիտի շրջես երեսա մեզանից բայց ինչու ես ուզում եմ ձեզ մի նորություն ասել Մենք դրախտում ենք ապրում ժողովուրդ։ Մենք դրախտում ենք ապրում եւ ես միտքը ծակում եմ շատ հաճախ, երբ որ ես հանրապետության տարբեր հատվածներ շրջագայելու առիթ եմ ունենում։ Եվ ասում եմ հատվածներով, որտեղով նախկինում չեմ անցել կամ անցնում եմ տեղերով, որտեղ որոնք նախկինում չեմ նկատել կամ այդ հայացքով չեմ նայել։ Մենք իրականում դրախտում ենք ապրում։ Բայց մենք ի վիճակի չենք եղել եւ չենք միջև այսօր մեր դրախտը վայելել։ Սա իրականում ավետյաց երկիր է։ Ես երբոր ես նայում եմ այդ դաշտերին, բայց նայում եմ թե այդ դաշտերի քանի տոկոսն է մշակված։ Մենք ապրում ենք Եդենի այգում, որի մեծ մասը անմշակ է։ Որի մեծ մասը անմշակ է։ Եվ մենք ապրելով դրախտում իրիճակի չենք եղել մեր հայրենիքը մեզ համար դրախտ դարձնել։ Եվ մենք ապրելով մեծ երկրում չենք նկատել, որ մենք ապրում ենք մեծ երկրում։ Սա էլ ձեզ համար զարմանալի միտք դվահամոզված եմ, բայց 2018 թվականին, 19 թվականին, երբ որ Սինգապուրի վարչապետը Այցելություններ կատարել Հայաստանի Հանրապետություն իմ լավ բարեկամը, մեր լավ բարեկամը նա խոսակցություններից մեկի ժամանակ ասեց դե դուք մեծ երկիր եք ծեր խնդիրներն ուրիշ են այդ նախադասությունը ինձ ցնցեց ուղակի պատկերացնեք Սինգապուրը աշխարհի այսօր ամենամեծ Մեկ քնչին ընկնող համախառն ներքին արդյունքով երկիրն է։ Ամենաբարեկեցիկ երկրներից մեկը, երկիր, որին բերում են օրինակ որպես։ Ես Սինգապուրի վարչապետը ինձ ասում է, որ դուք մեծ երկրում եք ապրում, եւ սուտ չի ասում, որտեղ նրա երկրի տարածքը 720 քառակուսի կիլոմետր է։ 720 քառակուսի կիլոմետր։ 720 քառակուսի կիլոմետր Սևանի մակերեսի 58%-ն է։ Եվ մենք մեր դրախտավայրը միջև այսօր ի վիճակի չենք եղել դարձնել դրախտավայր։